Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Բայց այսօր մենք խոսենք ատամնային պսակների մասին։ Այն դեպքերում, երբ ատամը ներազրկված է կամ ատամի մակերեսի 60%-ից ավելին կազմում է պլոմբանյութը, ես խորհուրդ եմ տալիս այն բուժառուներին տեղադրել ատամնային պսակներ, քանի որ ամենաանհաջող պահին դրանք կարող են կոտրվել և ստիպացնենք հեռացնել հետագա իմպլանտացիա և ավելի ծանր աշխատանքով։ Այդ իսկ պատճառով խորհուրդ ես ատամնային պսակներն են։ Ժամանակակից թամատոլոգիան հիմնական կիրառում են մետալոկերամիկական և ցիրկոնի դիօքսիդի հիմքով պատրաստված ատամնային պսակները։ Այսօր կխոսենք դրանց առավելությունների, թերությունների մասին։ Մետալոկերամիկական պսակների տարբերություն ցիրկոնի պսակների ավելի քիչ լուսաթափանցելություն ունի, քանի որ նրանց հիմքը լաբորատորիայում ձուլված մետաղն է։ Այդպիսով անոնք ձևավորում են մետալոկերամիկա։ Իսկ ցիրկոնի դիօքսիդի շապիկները ավելի էսթետիկան բարձր է, ավելի տեսքը լավն է, լուսաթափանցելությունը ավելի խոն է և որով պայմանավորված է նրա բարձր էսթետիկ տեսքը։ Մյուս տարբերությունը դա բիոհամատեղելությունն է։ Այն բոլոր դեպքերում, երբ պացիենտը ունի ալերգիկ ռեակցիաներ մետաղի նկատմամբ, այդ դեպքում նույնպես խորհուրդ է տրվում տեղադրել ցիրկոնե պսակներ։ Ցիրկոնի շապիկների երրորդ առավելությունը դա եզրային լավ հպումն է, քանի որ նա պատրաստվում է IT տեխնոլոգիաներով և հատուկ սարքավորումների միջոցով։ Ի տարբերություն մետալոկերամիկական շապիկների, որոնք տեխնիկի միջոցով ձուլվում են հենց լաբորատորիայում։ Ցիրկոնի շապիկների մյուս առավելությունը կանգնանում, որ դրոշմը ատամից վերցնում ենք ներբերանային սկաներների միջոցով, որը հետագայում տեղափոխվում է այդ ինֆորմացիան լաբորատորիա, որտեղ օգտագործելով IT տեխնոլոգիաները և հատուկ գործիքները պատրաստվում է շապիկները, դրանով է բացատրվում ցիրկոնե շապիկների բավականին լավ եզրային հպումը։ Ցիրկոնի շապիկները ոչ բոլոր դեպքերում կարող են լրացնել մետալոկերամիկական շապիկները, այն դեպքում, երբ ատամների բացակայությունը 2-3 կամ ավելի է, ու հնարավորություն չկա իմպլանտացիայի, այդ դեպքում ես խորհուրդ եմ տալիս տեղադրել մետալոկերամիկական կամուրջներ։ Սրանով է բացատրվում ցիրկոնի շապիկների բարձր գինը, դրանք մոտ 2 անգամ ավելի թանկ են, քան մետալոկերամիկական շապիկները։ Ցիրկոնի շապիկների կյանքի տևողությունը ավելի երկար է, 10-12 տարի, իսկ մետալոկերամիկական շապիկները մոտավորապես 5-7 տարի։ Բայց սա չի նշանակում, որ մետալոկերամիկական շապիկները լավը չեն, նրանք նույնպես ունեն բարձր ամրություն և բարձր էսթետիկա։ Ուղղակի, երբ բուժառուն դիմում է հարցով, որ շապիկները ես խորհուրդ կտամ, ապա հաշվի առնելով տեսքը, էսթետիկան և երկարակեցությունը, խորհուրդ ենք տալիս ցիրկոնե շապիկներ։